Հայաստանը մեծ չափերով արտագաղթ է սկսել, ըստ ձեզ սա ինչի հետևանք է։ Դժվար ապրելու։ Իսկ ինչ եք կարծում գործող իշխանության անգործությունը, ինչ որ դերակատարություն ունի արտագաղթի հարցում։ Անում է, բայց դա էլ է, որ ոչինչ չի փոխել։ Աշխատատեղեր պիտի ստեղծեն, արտոնաբերությունը պիտի աշխատի, ուրիշ էլ չկա։ Ես թվում ա բոլորին ա հայտնի ինչի հետևանքա։ Սոցիալական վատ պայմանների, երկրի տնտեսական վիճակի, քաղաքական վիճակի, պատերազմի։ Ինչի, դուք չգիտեք ինչի։ Ղեկավարությամբ։ Ինչ գործունեություն չի անում, որ… Ոչինչ էլ չի անում, ինքը ինչ ա ինչ էլ անում։ Սոցիալական ծանր իրավիճակի ինչի պետք ա լինի ուրիշ։ Իսկ ինչ եք կարծում գործող իշխանության անգործությունը, ինչ որ դերակատարություն ունի արտագաղթի հարցում։ Իշխանությունը ինչ կապ ունի, ինչ մենք այնպիսի աշխարհագրական գործում են գտնվում, որ անխուսափելի ամենս ուտելու են, եթե ձեզ շարունակվեց մեր թշնամիները։ Ըսքի այդ վարչապետի աթոռը գրաված ինչ եք հարցնում։ Փառապանց զորքի մեջքը կոտրեց, այսքան զոհեր ունեցանք, որոնք ի վիճակի չեն վերականգնվելու։ Հարցրեք ղեկավարության։ Իշխանությունների, պարզ չի, հասարակ ժողովրդի կարծ։ Հնարավոր արտագնա աշխատանքի են գնացել, բայց հիմա հիմնականում հիմա կապված է քաղաքականության հետ։ Լավ էլ անում են, ամեն տեղ էլ մեր Հայաստանն ա էլի սխալ են անում, որ եթե են, ախր ումից են եթե ցավը տանում։ Ես ուզում եմ իմանամ, ումից են գնում, մեր լավ Հայաստանից են գնում, մեր լավ ղեկավարից են գնում։ Մի հատ ղեկավար, որ ընկավ մեր ձեռը, մեզ լավ պահում, շնորհակալ ենք։